Ողջույն հարգելի հետևորդներ։ Մեր նոր տեսանյութը հայոց աշխարհի հերթական հեքիաթային և ազգական վայրերի մասին։ Արմպատրիոտ ակումբը իր հերթական անմոռանալի ուղղությունն ընտրեց դեպի Լոռու մարզ՝ Ստեփանավանի տարածաշրջան։ Ի դեպ, մեր ակումբի կողմից կազմակերպող արշավներին և տուրիստական այցերին կարելի է միանալ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով կամ այցելելով մեր ինստագրամյան, ֆեյսբուքյան կամ տելեգրամյան էջ։ Ուղումները ներկայացված են տեսանյութի նկարագրությունների բաժնում։ Մաղթում եմ ձեզ հաճելի դիտում։Մեր առաջին կանգառատեղի ունեցավ Էդմոն Լեոնովիչի անվան սոճու դենդրոայգում, որը գտնվում է Գյուլագրակ գյուղում, Ստեփանավան քաղաքից 12 կիլոմետր հեռավորության վրա։ Այգին հիմնադրվել է 1931 թվականին, լեհ ինժիներ անտառագետ Էդմոն Լեոնովիչի կողմից։ Տարածքը կազմում է շուրջ 35 հեկտար և գտնվում է ծովի մակերևույթից 1450 մետր բարձրության վրա։ Այգու 17.5 հեկտար տարածքը բնական անտառ է, իսկ 15 հեկտարը զարդանախշերով ծառ է։ Բույսերի և ծառերի մեծ մասը բերվել է Երևանի բուսաբանական այգուց, ինչպես նաև բազմաթիվ այլ երկրներից, այդ թվում Վրաստանից, Ուկրաինայից, Ռուսաստանից, Գերմանիայից, Ֆրանսիայից և ԱՄՆ-ից։ Իր գոյության ընթացքում ավելի քան 2500 բուսատեսակներ են փորձարկվել, ձգտելով գտնել նոր տեսակներ, որոնք կարող են աճել այստեղ։ Ներկայումս միայն 500 բուսատեսակ է հարմարվել այս ծայրահեղ բնական պայմաններ ունեցող տարածաշրջանում։ Հատուկ արժեք ունի կալիֆորնիական սեկվոյան։ Իրար մոտ տնկած 5 վիթխարի ծառերը դեռ դասարդ են և բարձրություն են հավաքելու մի քանի 100 տարվա ընթացքում։ Անպայման այցելեք այս հրաշք, ինչպես նաև առողջարար հատկություններով հայտնի դրախտային վայրը։ Thank you.
Արմ պատրիոտ ակումբի կողմից կազմակերպած համեղ ճաշկերույթից հետո շարունակեցինք մեր ճանապարհը դեպի ամրագիծ գյուղ, որտեղ այցելեցինք ուղղափառսուտ Նիկոլայ հրաշագործ եկեղեցի։ Եկեղեցին կառուցվել է 1848 թվականին ուկրաինացի կազակների կողմից հիմնված Նիկոլայևկա Աժմյան ամրագիծ գյուղի ռուս ուղղափառների համար։ 1910-ից 14 թվականներին վերակառուցվել է, ստանալով Աժմյան տեսքը։ Գործել է մինչև 1988 թվականը։ Պետք է նշել, որ եկեղեցին զգալիորեն վնասվել է Սպիտակի երկրաշարժի ժամանակ և այժմ գտնվում է վթարային վիճակում։ Եկեղեցին հարավիսկից է զանգակատունը, կառույցը քարաշեն է տանիքը փայտից։ Չնայած այն հանգամանքին, որ եկեղեցին հայկական չէ, այս ժողովուրդը ապավեն իր նվիրական սկզբունքներին, ամենքայն անում է նմանատիպ կառույցների պահպանման և վերականգնման համար։ Սա է Լոռու մարզի Վարդաբլուր գյուղն է, որտեղս պատմությունների կոմիտաս վարդապետը գրի է առել իր հանրահայտ որովելը։ Այդ իսկ պատճառով այստեղ տեղադրվել է կոմիտասի այս խորհրդանշական արձանը։ Այս գյուղում մենք այցելեցինք վերջին ժամանակների Վարդաբլուրի հիմնական գրավչություններից համարվող մեր ջրավազաններ, կամ այլ կերպ ինչպես տեղացիներն են անվանում լճեր։ Գեղեցիկ և մեծ ծառերի շվաքում վայելեցինք իսկական կախարդական այս աշխարհը։ Վերջում մի փոքր էքստրիմ, հասնելու լճերից մեկում գտնվող այս կղզյակը։ Նոր էմոցիաններ և անմոռանալի հիշողություններ, վստահություն, որ հազարամյակների հայոց պատմությունը իր գրկում առած Հայկյան սերունդների այս փառահեղ երկիրը սլանում է դեպի հաղթական և հավերժական ապագա։